Խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում լուրեր Ադրբեջանից։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրամանագիր է ստորագրել մի շարք կենսաթոշակների եւ սոցիալական նպաստերի բարձրացման մասին։ Այս մասին տեղեկատվությունը զետեղված է պետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Փաստաթղթի համաձայն այս տարվա հուլիսի 1-ից 81% հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական նպաստը կկազմի 300 մանատ, 61-80% հաշմանդամություն ունեցող անձանց նպաստը 250 մանատ, 31-60% հաշմանդամություն ունեցող անձանց նպաստը 180 մանատ, իսկ ընտանիքի կերակրողի կորստի համար սոցիալական նպաստը 140 մանատ։ Ադրբեջանի Հանրապետության սոցիալ-տնտեսական զարգացման գործում երկարամյա արդյունավետ ներդրման համար Շահին Աբդուլլա օղլու Մուստաֆայևը պարգևադրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի իշխանանշանով։ Համապատասխան կարգադրությունը ստորագրել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի նախագահի օգնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիկմեթ Հաջիևը հաստատել է Ադրբեջանը հորդանանական հարաբերությունների ամրությունն ու խորությունը բոլոր մակարդակներում, դրանք անվանելով եղբայրական եւ բարեկամական։ Ինչպես հաղորդում է Jordan News Agency կայքը, Հաջիևը բարձր է գնահատել երկու երկրների միջև ամուր կապերը, որոնք հիմնված են երկու պետությունների ղեկավարության կողմից սահմանված սկզբունքների վրա։ Նա նշել է Աբդուլլահ II թագավորի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև սերտ եւ մշտական փոխգործակցությունը որպես երկկողմ համագործակցության անկյունակար։ Բաքվում Ուկրաինայի դեսպան Յուրի Գուսևը, Ադրբեջանում Հարավային Կորեայի դեսպան Կանգ Կիմգունի հետ քննարկել են Կիևի եւ Սեուլի միջև երկկողմ համագործակցությունը։ Գուսևը այս մասին հայտնել է X սոցիալական ցանցում։ Մենք քննարկեցինք աջակցության ընդլայնումը եւ երկկողմ համագործակցության ամրապնդումը, գրել է Գուսևը։ Դեսպան Գուսևը նաեւ հաջողություն է մաղթել իր գործընկերոջը Ադրբեջանում Հարավային Կորեայի դեսպանի պաշտոնում։ Բաքվի զինվորական դատարանում հարձակվել է Լևոն Մնացականյանը։ Ադրբեջանցի դատախազները Մնացականյանին հարցեր են ուղղել 2016 թվականի ապրիլյան պատերազմի վերաբերյալ։ Դատախազներից մեկի հարցին պատասխանելով Մնացականյանը հայտարարել է, որ հայկական կողմը ապրիլյան մարտերի ընթացքում 18 դիրք է կորցրել։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խոմենին կոչով դիմել է իր ժողովրդին։ Իրանի վսեմ ժողովուրդ, սիոնիստական ռեժիմն այսօր առավոտյան իր կեղտոտ եւ արյունոտ ձեռքը երկարեց մեր սիրելի երկրի դեմ նոր հանցագործությամբ, ավելի քան երբևէ բացահայտելով իր չար էությունը եւ թիրախ դարձնելով բնակելի կենտրոնները։ Թշնամու հարձակումների հետևանքով մի շարք հրամանատարներ եւ գիտնականներ նահատակվել են։ Նրանց փոխարինողներն ու գործընկերները անհապաղ անցել են իրենց պարտականությունների կատարմանը։ Սիոնիստական ռեժիմը այս հանցագործությամբ իր համար պատրաստեց դառը եւ ցավալի ճակատագիր, որը հաստատ կստանա։ Հայտարարվել է Ադրբեջանի եւ Թուրքիայի զինված ուժերի համատեղ մարտավարական վարժանքների մարտական կրակով Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2025 զորավարժությունների ամսաթիվը։ Այս մասին հաղորդում է TRT Haber-ը։ Տեղեկատվության համաձայն զորավարժությունները կանցկացվեն Նախճիվանում հունիսի 20-ից 30-ը։ Զորավարժությունների ընթացքում Թուրքիայի եւ Ադրբեջանի զինված ուժերի անձնակազմը կկատարի դաշտային հրաձգության առաջադրանքներ։ Իրանի, Իրաքի եւ Իսրայելի օդային տարածքում սահմանված սահմանափակումների ֆոնին Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանը մի շարք ավիաընկերություններից ստացել է չվերթների անվտանգ շարունակությունն ապահովելու խնդրանքներ։ Արագ որոշումների եւ համակարգված գործողությունների շնորհիվ առավոտյան ժամերին Բաքվի օդանավակայանում հաջողությամբ վայրեջք են կատարել շուրջ 10 ինքնաթիռներ։ Նշվում է, որ Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանը ապահովել է այդ չվերթների ընդունումը, ուղևորների անվտանգության, հարմարավետության եւ արագ լոգիստիկ համակարգման սկզբունքներին լիովին համապատասխան։
Հիշեցնում ենք, որ Բաքվի օդանավակայանը տարածաշրջանում հուսալի տարանցիկ եւ ավիացիոն հանգույց է, որն ունի բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքներն ու հնարավորությունները ցանկացած արտակարգ իրավիճակում օդային երթևեկության անվտանգ վերահասցեավորման համար։ Դուք Բաքվից լսեցիք Ադրբեջանի ձայնը միջազգային ռադիոկայանի հայկական ծառայության վերջին լուրերը։ Մեր ունկնդիրներին հիշեցնում ենք, որ դուք հնարավորություն ունեք ձեր հարցերն ու առաջարկություններն ուղարկել մեր էլեկտրոնային փոստարկղ azradio@mail.ru։ Մեկ անգամ եւս կրկնում ենք մեր հասցեն azradio@mail.ru։ Սպասում ենք ձեր նամակների։